Չնայած հակառակորդն այստեղ պայմանական է, բայց գործողությունների սցենարն ու ընթացքը ամենևին խաղարկային չեն։ Ամեն ինչ մոտեցված է մարտական պայմաններին։ ԶԱՌ ուսումնական կենտրոնն է, որտեղ մարզվում են մեր խաղաղապահ ստորաբաժանման զինծառայողները և յուրաքանչյուր գործողության ելք կախված է կողմերում հանդես եկող անձնակազմերի պատրաստությունից։ Հակամարտող կողմերի մեջ այսօր կներգրավվեն հանդիսատեսին քաջ հայտնի երկու տաղանդաշատ դերասաններ։ Մկաջան, չես պատկերացնի ինչքան ուրախ եմ աղբյուրը չէ։ Նմանապես։ Մկաջան, մի հատ նկարվենք, էլի թե չէ հետո չեն թողելու։ Կարենք, չէ։ Մկաջան, մի հատ դու կնկարես, քո ձեռքը երկար է, էլի, հիմա չի ստացվում։ Սրտատրապ սպասում եմ այսօրվա հանդիպմանը, շատ լուրջ հանդիպում է լինելու։ Հակառակորդները բավականին ուժեղ են, մեր թիմն էլ վատը չէ։Չվախենաս, կամաց կկրակեն, ոտքի։ Չցավասնես, ոնց ես։ Նորմալ։ Պատրաստ ես։ Վերջին անգամ քեզ տեսնեմ։ Կարծում եմ հաջող ամեն։ ԶԱՌ ժամանակակից ուսումնական կենտրոնում հակառակորդ դերասաններն ըստ առաջադրված խնդիրների անմիջապես հանդերձավորվում են։ Նրանցից մեկը, Տիգրանը, հանդես կգա խաղաղապահ ստորաբաժանման կազմում, իսկ Մկոն ահաբեկիչների։ Համակարգը բաղկացած է մի քանի մասերից։ Լսարանում փորձառու սպաները նախ ներկայացնում են մարտ վարելու առանձնահատկությունները, գործողությունների հաջորդականությունը և յուրաքանչյուր զինծառայողի դերը։ Տեսական այս դասը գործնականի կվերածվի րոպեներ անց, արդեն զորավարժանանում ժամանակակից Մայլս համակարգի կիրառմամբ։ Դրա շնորհիվ այստեղ ամեն ինչ իրական է. պահեստատուփերի, փամփուշների քանակը, արձակված կրակն ու նույնիսկ խոցումը։ Հրահանգիչներն արդեն ձևավորված երկու խմբերն ուղեկցում են առանձին հրահանգավորման և զենքերի լիցքավորման։ Մենք հարցակվում ենք։ Հարցակվում ենք։ Սրանց մեջ Մկոն չկա, չէ՞։ Կա։ Տեստերա Մկոն։ Չգիտեմ, կամ այնտեղ պետք է լինի, կամ իրանք կորոշեն, իրանք առանձին իրանց համար որոշելու։ Որպես հարցակվող կողմ, զգում եմ շատ հարմարավետ, բայց որպես ահաբեկիչ մի քիչ կաշկանդվում եմ, բայց ինչպես բոլոր դերասանները պետք է կարողանան կերպարավորել ցանկացած դեր, այսօր ահաբեկչի դերն են կատարելու, փորձելու ստանալ, ու այդ ամենը շատ ռեալ է տեղի ունենալու, որովհետև գործ ունենք կյանքի ու մահի հետ, այնպես որ բավականին հետաքրքիր պայքար է սպասվում շատ փորձառու հակառակորդի հետ։ Մակետների վրա հանգամանորեն մշակվում է մի կողմում պաշտպանական, մյուսում հարձակողական գործողությունների հաջորդականությունը, կատարվում է կապի ստուգում։ Լսվում է։ Եվ խմբերը շարժվում են դիրքավորվելու։ Հաջող ապեր։ Հետաքրքիր է, գլորվելով գալիս է։ Տիկ, ոնց էլ կրակեմ քեզ ակնպնելու։ Ապեր, ես քեզ խոստանում եմ, զանից հետո դու ներքևից ես վերև նայելու, կռվից հետո։ Զինգեն ընգած ես ընելու։ Տիկոյին վերցնում եմ իմ վրա։ Ոգևորված եմ ու սպասվում ինձ հետաքրքիր հետաքրքիր մի հատ իրադարձություն և մի հետաքրքիր իրադարձության կիզակետում ես պետք է իմ ասելիքը ունենամ։ Մի խոսքով, գնում ենք հանուն խաղապահության, գնում ենք հանուն հաղթանակի, գնում ենք հանուն հզորության։ Տիգրանի և իր զինակիցների խնդիրը հակառակորդի դիվերսիոն գործողությունների դեպքում արագ պաշտպանվելն ու հակահարձակման անցնելն է։ Լսում եմ։
Զեկուցե գիտավիճակի մասին։ Կանգնած մարտիկ եմ տեսնում, բայց դեռ շարժ չկա դեպի Էսկոմ։ Իսկ դիվերսիոն հետախուզական խմբինը ճեղքել պաշտպանությունը առաջնագծի որևէ հատվածում ներխուժել հենակետ գրավելային։ Ցիգր 1 Մկոյին ասա Մկո հոսովակ չես չես գա դու չքնաս գալիս Մկո ջան գլուխը ցածր կփայ գործողությունները սկսված են Տագնա մոտենում են Դիրքապահներն անցնում են շրջանաձև պաշտպանության և ընդունում մարտը։ Այս ընթացքում իրավիճակին ուշադիր հետևում են հրամանատարական կետում, ընդգծում կողմերի սխալները, ուսումնասիրում յուրաքանչյուրի պահվածքը մարտի դաշտում։ Հինը։ Խփել ենք, դրեք։ Հարձակվող կողմը հանդիպում է պաշտպանողների ակտիվ դիմադրությանը, երկու կողմերն էլ ունենում են կորուստներ։ Դիպուկ խոցումի դեպքում տուժած զինծառայողը դադարեցնում է մարտը։ Այս դեպքում շարունակում է միակ ողջ մնացածը՝ դիվերսանտ Մկրտիչ Արզումանյանը։ Տիկ ջան, կներես ապեր։ Կներես ապեր։ Կներես ապեր, չի ուզում։ Դիրքապա բոլոր զինծառայողները Տիգրանը զոհված են։ Շատ հետաքրքիր էր հարժությունը։ Շատ լավ անցավ։ Բավականին բարդ է ու անսովոր։ Կարծում եմ, եթե հնարավորություն լինի նորից այս ամենով անցնել մեծ աչիկով, ուրախ կլինեմ սա նորից գալու։ Իսկ Տիկոյի մասին կարող եմ ասել, որ լավ տղա էր։ Լավ ընկեր էր, հասնող, միշտ իրար կես բառից հասկանում ենք, օր չի եղել, որ մի բան ասեմ, ինքը ասի չէ, լավ ներդիկան։ Բավական հետաքրքիր տպավորություն էր, շատ էմոցիոնալ էր, կռվի դաշտում երևում իսկական ընկերը, իրա լավ ընկերն է, միշտ իրա կողքը կանգնած եմ եղել, բայց աննստալով կրակում էր ինձ։ Ես դիտավորյալ չեմ զոհվել, որպեսզի խայտառակ չլինի ինքը, բայց դեռ շարունակվում է, արջևում է ամեն ինչ, կտեսնենք հետո։ Հաջորդ խնդիրը, ահաբեկիչները նպաստավոր վայրում զավթել են շինություն, հարմար դիրքավորվել և պատրաստվում են գործողության։ Խաղաղապահների խնդիրն է ներխուժել տարածք, վնասազերծել նրանց, հնարավորության դեպքում գերեվարել ահաբեկիչներից մեկին։ Հենց տեղում ձյան վրա գծվում և մշակվում են գործողությունների հերթականությունը ու ազատագրողներն անցնում են գործի։ Գրողն իրականացնող ջոգի հրամանատարի ճշգրիտ գործողությունների և խելացի մարտավարության շնորհիվ անձնակազմը արագ հայտնվում է հակառակորդի տարածքում, խուճապի մատնում ահաբեկիչներին, խոցում նրանցից երկուսին, իսկ վերջինին ստացվում է գերի վերցնել։ Վայ Մկա ջան, ձենքդիր, ի՞նչի բոյիս։ Դու ես իմ բոյին։ Չեմ կարա դուք։ Տիկոն, մի տարբերություն ինձ ինձ, խղճած չկրակես, չսպանես, դրա համար էլ ասում լավ ընկեր է, շատ լավ մարդ, յուրահատուկ, ինձ թվում է նա սխալ բան արեց, որ չկրակեց։ Մարտական գործողություններն ավարտված են, փորձը փոխանցված։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել երկուսից դեր։ Ես շատ հպարտ եմ, որ ձեր նման մարդիկ կան, որոնք որ կարող են իրանց առօրյա հոգսերից, այսպես ասած գործերից կտրվել և մեկ որ տրամադրել բանակին, գալ, վերհիշել, նորից վերապատրաստվել, միշտ լինել պատրաստ, թե մեզ օգնելու, թե հետագայում Աստված չանի, բայց իմանանք, որ միշտ մեր կողքին կանգնած եք։ Շնորհակալ ենք մենք էլ, ձեզ անփորձանք, բարի ծառայություն ենք մաղթում, Աստված պահապան լինի բոլոր մեր զինվորներին։ Շնորհակալություն, իսկապես օրը
ստիպեց ինձ եւս մեկ անգամ հասկանալու զինվորի առօրյան, զինվորի ոգուժը ու նաեւ մարտական գործողություններ անելու ժամանակ նրա ոգին։ Զամեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտոյան, Անդրանիկ Արթենյան, Վահե Այվազյան, Զինուշ